Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը իր պաշտոնավարման 3 ամիսների ընթացքում հասցրել է ընդունել ավելի քան 200 քաղաքացիների։ Հերթական ընդունելության մանրամասները ներկայացնում է Հերմինե Յավերյանը։ Վանաձորի փոխքաղաքապետ Արման Բեռնեցյանն անցկացրեց քաղաքացիների ընդունելություն։ Գրանցված 28 քաղաքացիներից հանդիպմանը ներկա գտնվեց 23-ը։ Ընդունելության եկած քաղաքացիները դիմեցին սոցիալական աջակցության, աշխատանքի տեղավորման, տնակում հաշվառման, գրանցման, բնակարանի արգու վաճարկի և սեփականության փաստաթղթերի հետ կապված խնդիրներով։ Քաղաքապետարանի և համայնքապատկան մարմինների լիազորություններին վերաբերող հարցերին ընդունելությանը ներկաբաժինների ներկայացուցիչները տվեցին սպառիչ պատասխաններ, իսկ քաղաքապետարանի գործառույթներից դուրս հարցերի դեպքում տրամադրեցին խորհրդատվություն և ուղղորդեցին համապատասխան մարմինների մոտ անձնագրային բաժին, թաղապետարան և այլն։ Ֆինանսական կամ նյութական աջակցության համար դիմաց քաղաքացիներին առաջարկվեց ընդգրկվել սոցիալական ծառայության երամսյակային աջակցության ծրագրերում, իսկ աշխատանքի տեղավորման հարցով եկած անձանց հորդորեցին գրանցվել զբաղվածության տարածքային գրասենյակում կամ հետևել և մասնակցել թափուր հաստիքների համար հայտարարվող մրցույթներին։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, տեղի ունեցել ձերկ մեկնիր եղբորը թանձնախմբի հերթական նիստը առաջնորդությամբ գուգարած թեմի առաջնորդ տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանի, մանրամասները ռեպորտաժում։ Գուգարած թեմի առաջնորդ հանիստ եկեղեցում կայացավ ձերկ մեկնիր եղբորը թանձնախմբի 2017 թվականի առաջին նիստը։ Հանձնախմբի անդամները օրակարգային հարցերին անդրադառնալուց առաջ նախտերունական աղոթք բարձրացրին առաստված։ Նիստի ընթացքում քննարկվեց սոցիալական աջակցության ծրագրի շահառուների համար բնակարանի գնման, դրամական միջոցների հայթայթման հարցերը։ Ընտանիքներին հետագա գործընթացներում ներգրավման եղանակները նույնպես օրակարգից դուրս չմնացին։ Ներկայացվեց հանձնախմբի անցյալ տարվա հաշվետվությունը, համաձայն որի հավաքագրվել էր անհրաժեշտ գումար և կարիքավոր ընտանիքի համար գնվել էր բնակարան։ Ընդհանուր 5720 հատիկ բացի, այսինքն ընդհանուր 6 միլիոն դրամի չափով, բաշխվել է 2531 հատ բացիկ, 3215000 դրամի չափով և մնացել է 2789 հատ բացիկ, 2785000 դրամի սահմանում։ 16 սեպտեմբեր 26 հունվար հավաքագրվել է 3481200 դրամ և հիշյալ գումարից 2932600 դրամ փոխանակվել և գնվել է 6000 ԱՄՆ դոլար, 1 դոլարը 488 դրամով է գնվել։ Եվ ուրեմն վերոհիշյալ 6000 ԱՄՆ դոլարին եւս 3000 ԱՄՆ դոլարն ու վիրաբերեց Վանաձորի ավականո անդամ Արկադի Փելեշյանը եւ հավաքագրված 9000 ԱՄՆ դոլարով գնվեց հանձնախմբի կողմից հավանության արժանացած Վանաձոր քաղաքի Գրիգոր Լուսավորիչ 6/7 հասցեն գտնվող 2 սենյականոց բնակարանը։ Քվեարկության դրվեց մնացալ 548600 դրամը գնված բնակարանի սահմանգույցին օրոքման կամ մեկ այլ ընտանիքի աջակցություն տրամադրելու տարբերակները։ Հաշվի առնելով հանգամանքները, որոշվեց գումարը պահպանել մեկ այլ ընտանիքի համար։ Նաև ջանքերն ուղղել Սանկտ Պետերբուրգ տնակային ավանում ապրող Մկրտչյանների ընտանիքի համար բնակարան գնելուն։ Գուգարած թեմի առաջնորդը հանձնախմբի անդամներին առաջարկեց այցելել Դիլիջան Մայրուղի Թեժլար տնակ 25 հասցեում ապրող ընտանիքին, ծանոթանալ նրանց խնդրին, ապա նաև այցելել այն տունը, որի գնման համար անհրաժեշտ գումարը զրբազան իր ընկերների միջոցով արդեն հայթայթել է։ Փետրվարի 2-ին ժամը 12-ին էլ կկայանա ծրագրի շրջանակներում ձեռքբերված բնակարաններից մեկի տնօրենիքի արարողությունը։ Հանդիպման ընթացքում ներկաները խոսեցին ծանր պայմաններում ապրող հայրենակիցներին ձերկ մեկնելու անհրաժեշտության մասին, նշեցին, որ հասարակության շրջանում թյուր պատկերացում կա պետականության ու պետության գործառույթների վերաբերյալ։ Մինչդեռ այն, ինչ վերագրվում է պետությանը, եղբայրական սիրո ու հոգացության հարց է, որը ձերկ մեկնիր նախաձեռնությունը 2014 թվականից փորձում է հասցնել հասարակության տարբեր շերտերին։ Շատ մեծ հոգի է դրված, շատ մեծ աշխատանք է դրված, որովհետև մեզ համար խնդիր չի եղել ոչ միայն գումար հավաքել, այլ նաև այդ գաղափարախոսությունը, այդ փիլիսոփայությունը պետության, երկրի, ժողովրդի, հասարակության նկատմամբ պատասխանատվություն կրելու շատ մեծ աշխատանք է եղել։ Ու ամենակարևորը, որ ես նկատում եմ, դա իրականացվել է ոչ միայն պետական բարձրաստիճան մարդկանց այրերի այդվում թեմի առաջնորդի կամ սպասավորների, այլ նաև ամենահասարակ երեխաների ձեռքով։ Ու ամենակարևորը նա էր, որ մեզ համար ոչ միայն գումարի չափն էր կարևոր հավաքագրելու, այլ իրական մասնակիցների թիվը մեծացնելը։ Ես կցանկանայի նաև շնորհակալություն հայտնել բոլոր քաղաքացիներին, ովքեր
մասնակցեցին, ես նույնիսկ դեպքեր գիտեմ, որ երեխաները մի քանի հոգով գնել են 500 դրամանոց, ասենք, մեկ բացիկ, որը ինձ ավելի շատ է ոգևորել, քան ենթադրենք որևէ բիզնեսմեն գնել է, ենթադրենք 50,000 դրամանոց բացիկ։ Այս առումով շատ է կարևոր, և շատ կարևոր է, որ հասարակությունը հասկանա, որ ոչ միայն պետությունն է պարտական հասարակությունը, այլ նաև հասարակությունն է պարտական պետությանը, և այն քաղաքացին, որը որ ուղղակի մեր երկրի քաղաքացին է, մեր եղբայրն է, մեր հայրն է։ Ուրեմն բոլոր նրանք, ովքեր օգնեցին այս ընտանիքներին, օգնեցին վաղվա Հայաստանին, օգնեցին մեր պետականության ամրապնդմանը, որովհետև այդտեղ երեխաներ կան, այդ դոմիկների մեջ բնակվող տղաներ կան, նշանակում է ապագայի զինվորները կան, աղջիկ երեխաներ կան, նշանակում է մեր ուսուցչուհիներն ու բժշկուհիները կան այնտեղ, և ի վերջո մենք կանք այնտեղ, դոմիկներում ապրում է հայը, մեր տեսակն է ապրում, օգնելով նրանց մենք օգնում ենք մենք ինքներս մեզ։ Ես այստեղից ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր մասնակցեցին նյութապես, հոգեպես, բարոյապես, ձեր մեկնիր եղբորը ծրագրին, Աստված օրհնի ամենքին, և շարունակեք օգնել ժողովուրդ, մենք եթե միմյանց չօգնենք, ոչ ոք մեզ չի օգնի, և մենք այս կերպ միայն կարող ենք մեր հայրենիքում կառուցել ապագայի այն գեղեցիկ Հայաստանը, որ ուզում ենք ժառանգություն թողնել մեր զավակներին։ Եթե ուզում ենք, որ մեր գալիք սերունդները ավելի հզոր Հայաստանում ապրեն, այսօր պետք է մենք տեր կանգնենք յուրաքանչյուր հայորդու, ոչ մեկին անտեսելու իրավունք չունենք, բոլորն էլ Աստծո պատկերն են կրում իրենց մեջ, մի նայեք, թե մեկը աղքատ է, մեկը այսպես է, մեկը այնպես է, մի նայեք, յուրաքանչյուր մարդու մեջ Աստված է բնակվում, Աստված օրհնի ամենքիս, ամեն։ Կուգարաստ է մի առաջնորդը խոսքը եզրափակեց տարվա կարգախոսով, որը նաև կոչ է սոցիալական կորպորատիվ պատասխանատվության, կարեկցանքի ու երախտագիտության, ապրեցնենք այն, որ ապրի հայ է։ Հելմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորում մեկնարկել են Հայոց բանակի 25-ամյակին նվիրված միջոցառումները, հերթական միջոցառման մանրամասները տեսանյութում։ Վանաձորում մեկնարկել են բանակի կազմավորման 25-ամյակին նվիրված միջոցառումները։ Էդվարդ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում միջոցառումը սկսվում է զինվորներին ուղված բարեմաղթանքներով և շնորհակալանքի խոսքերով։ Վանաձորի երգի պետական թատրոնի երգիչները հանդես եկան բանակին, զինվորներին և հայրենիքին նվիրված երգերի շարքով։ Գագիկ Աղաբաբյանի խոսքով այս միջոցառման անցկացումն իր մեջ ներառում է ոչ միայն զինվորներին ուղված երախտիքի խոսք, այլ նաև ռազմահերնասիրական դասյարակությամբ կրթում է մատաղ սերնդին։ Շատ կարևոր է նմանատիպ միջոցառումները, մենք հրավիրել ենք նաև երեխաների, որպես այս հայրենասիրական դասերը նաև երգի միջոցով, մշակույթի միջոցով մենք հաղորդենք այդ երեխաներին։ Միջոցառման ներկային Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, պաշտոնատար Այլան Զինգ, պաշտպանության նախարարության այն զորամասի զինծառայողներ և վանաձորցիներ, ովքեր իրենց մաղթանքները հղեցին հայրենիքի պաշտպաններին։ Խաղություն եմ ցանկանում, բայց ինչպես ասում են մեծերը, խաղության պահպանման ամենալավ ձևը պատերազմին միշտ պատրաստ լինելն է, ուստի նաև բարձր մարտական պատրաստվածություն եմ կամենում զորքին, և նաև խաղություն եմ կամենում, ու որպիսի մենք կարողանանք այդ խաղությունը պարտադրենք երկար ու տևական։ Բոլոր զինվորներին մաղթում են բարի և անփորձանք ծառայություն, բարի վերադարձ իրենց օջախները, թող բոլորը գիտակցեն, գիտակցաբար մոտենալով ըմբռնեն, հասկանան, որ իրենց ուսերին դրված է մեծ պարտականություն, բայց պարտականությունը ինչքան էլ մեծ լինի, այնքան պետք է զինվորը, զինծառայողը հպարտ լինի, քանի որ այդ պարտականությունը միտված է պահպանելու հայոց աշխարհը։ Մաղթում են բոլոր հայ զինվորներին այս երկու տարին բարյաջող ծառայեն, անխափան ծառայեն և բարով ժամանակին կան հասնեն իրենց տները, ծնողներին։ Կուզենամ զորակոչիկներին մաղթել բարի ծառայություն, ինչքան շուտ հարմարվեն ծառայության, այդքան լավ,
կուզենամ շնորհավորեմ 25-րդ ԱՄԿ-ի կապակցությամբ։ Սինյակից ընկերներս կմաղթեմ բարեհաջող ավարտեն իրենց ծառայությունը, հասնեն իրենց ծնողներին, ծնողներին էլ համբերություն։ Բանակ ճանապարհելուց մինչև պատերազմ ու բանակից վերադարձ, երգեր, որոնք հիշեցին բոլորին, նրանց ովքեր արյան գնով պահպանեցին հայրենիքը, ոգևորեցին նրանց, ովքեր սահմանին կանգնած հսկում են խաղաղությունը, և նրանց, ովքեր պատիվ ունեն կրելու հայ զինվորի կոչումը։ Միջոցառումները կշարունակվեն մինչև ամսվա վերջ, իսկ հունվարի 28-ին բանակի ծննդյան օրը Հայքի հրապարակում կանցկացվի շքերթ մասնակցությամբ զինծառայողների, քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող կառույցների, կցուցադրվեն հայկական բանակի զինատեսակներից որոշները, իսկ վերջում բոլորի համար Հայքի հրապարակում կկազմակերպվի բանակային ճաշ։ Հաշամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այլ թեմա՝ Կազակական միության հայ և ռուս անդամները Գյումրիում մասնակցել են ուղափառ եկեղեցու մկրտության արարողությանը։ Մանրամասները Գոհար Մովսիսյանից։ Ռուսական ուղափառ եկեղեցու կրոնական 12 կարևոր տոներից մեկը Քրիստոսի մկրտության տոնը Գյումրիում նշվեց 8-րդ անգամ։ Կազակների միության կազմ կոմիտեի նախագահ գնդապետ ռեգիոնի ատաման Վալերի Միսկարյանի գլխավորությամբ հայ և ռուս կազակները այլ զինվորականների հետ մեկտեղ Գյումրիում մասնակցել են մկրտության արարողությանը։ Նախ ավազանի ջուրն օրհնվեց, այնուհետ Գյումրիում տեղակայված ռուսական ռազմապազայի հրամանատարական կազմու զինվորները, ինչպես նաև ուղղափառ եկեղեցու հետևորդները, հագնելով համապատասխան հագուստ, մտան մկրտության ավազան, մեծ հավատով մասնակցելով մկրտության լողին։ Слава Богу за такую благодать. Спасибо отцу Андрею, что устроил всё это. Вода сначала холодно, потом тепло становится. В общем, заболеть здесь нельзя. Нет, вода не холодная. Очищение, духовное очищение. Не знаю, очищение, наверное, бодрость духа, очень хорошее ощущение. Մտերեմ երիտասարդ տարիներին, խորհուրդ է նաև, որ ամեն մի քրիստոնյա պետք է մկրտվի նախ, երկրորդը մկրտվել է դա, որ ծառ ջրի մեջ որ մտնում են, ավելի էլի կոպվում, իան սովորում արդեն։ Մինչ հավատացյալները մկրտության ավազանում էին, ռազմապազայի խոհարարը զինվորական ճաշ էր պատրաստում։ Տոնական ճաշը համտեսեցին ու հավանեցին ինչպես զինվորները, այնպես էլ մնացած հյուրերը։ Да, очень каша безумно вкусная. Повара отличные у нас. Спасибо за организацию такую. Мяса очень много, самое главное, для солдата. Вкуснее, чем готовят дома? Ну, с домашней едой не сравнится, конечно. Но всё равно хорошо. Вкусное, очень. Повара молодцы. Хоть и солдат, срочники, но готовят хорошо. Ռուս ուղափառ եկեղեցու հոգևոր հովվի ձեր ամբողջ նվաճյուրը սրբագործված է համարվում մինչև հաջորդ տարվա նույն ծիսակատարության օրը։ Գոհար Մովսիսյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար սպասվող եղանակի մասին տեղեկություններ կարճատև դադարից հետո կներկայացնի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցտեսություն։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 27-ից 30-ը շրջանների զգալի մասում սպասվում է ձյուն, լեռնային շրջաններում և լեռնանցքներում բուք ցածր հորիզոնական տեսանելիություն, 31-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հարավարև մտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, 27-ից 28 նարանձին հատվածներում սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան արագությամբ, 8-ի ջերմաստիճանը 30-ից 31 աստիճանաբար կնվազի 4-ից 6 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է
նախատեսվում է 8 ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ, այստեղ ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումների ձյան տեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն հարավության ժամերին կգրանցի 1 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 8 ցերեկը մինչև 4 աստիճան ցուրտ, սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 4 ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ, այստեղ սպասվում է ցածր տեսանելիություն, կդիտվեն տեղումներ ձյան տեսքով։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 6 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն հարավության ժամերին կգրանցի 0 աստիճան։ Վանաձորում սպասվում են տեղումներ, տեղ-տեղ կդիտվի անպամածություն։ Երևանում հունվարի 27-ից 30-ը սպասվում է ձյուն, 31-ին առանց տեղումների եղանակ է կանխատեսվում։ Գիշերն այստեղ կդիտվի 7 ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Վարդենյանց Լեռնանցքը, Գեղարքունիքի հատված, Տիգրան Աշենի ոլորանները, Սարավան Զանգեր ավտոճանապարհը դժվարանցանելի է։ M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճար հատվածի 30-ից 36-րդ կիլոմետրերին առկա է մերկասառույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվախ շղթաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։